Նարուշկինի լողը ադրբեջանցու միլիարդների մեջ։ Telegram ալիքներով տարածվել է պրոյեկտ հարթակի պատրաստած նյութը Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության ղեկավար Սերգեյ Նարուշկինի, նրա ընտանիքի և ադրբեջանական ծագումով ռուսաստանցի միլիարդատեր Գոտ Նիսանովի առնչության մասին։ Այդ կապերը այնքան սերտ են, որ հակամարտության թեժ պահին ռուսական հետախուզության ղեկավար Սերգեյ Նարուշկինը ժամանակ էր անցկացնում Նիսանովի անձնական լողավազանում Ադրբեջանի փոխվարչապետի ընտանիքի անդամի հետ, հայտնում է պրոյեկտը։ Նրանից բացի, ըստ պրոյեկտի նյութերի, Նարուշկինի ընտանիքի անդամները լրագրողների տվյալներով բազմիցս օգտվել են միլիարդատիրոջ անձնական բիզնես ջետից, օրինակ ուղևորվել են այդ բիզնես ջետով դեպի Բաքու և Ավստրիա, իսկ Նարուշկինի դուստր Վերոնիկան աշխատում է միլիարդատիրոջ Food Cluster դեպոյում և իր 30-ամյակը նշել է Նիսանովին պատկանող Redison Flotilla նավի վրա իր ընկերուհու Ադրբեջանի նախագահի դուստր Լեյլա Ալիևայի հետ։ Հետաքննությունը ներկայացնում է շատ այլ տվյալներ Նարուշկինի և ադրբեջանցի միլիարդատիրոջ կապի բիզնես գործակցության մասին։ Պատահական չէ, որ Կրեմլը հենց Նարուշկինին էր ընտրել 2015 թվականին ի հեճուկս հայերի ցեղասպանության 100-րդ տարելիցի Թուրքիայում ապրիլի 24-ին կազմակերպված հանդիսությանը մասնակցելու համար։ Այն ժամանակ Պետդումայի նախագահ Նարուշկինը այսպես կոչված Գալիպոլի ճակատամարտի հանդիսության ամենաբարձրաստիճան պաշտոնյա հյուրն էր Ալիևից բացի։ Մյուս բոլոր երկրները հրաժարվել էին Էրդողանի կազմակերպած ժամանցին մասնակցելուց, որը ակնհայտորեն միտված էր հայերի ցեղասպանության 100-րդ տարելիցի հիշատակության դեմ։ Նարուշկինը աչքի ընկավ նաև Արցախի դեմ պատերազմի օրերին, հայտարարելով ռեգիոն տեղափոխված վարձկանների մասին։ Փաստորեն, նա վարձկանների մասին խոսում էր Մոսկվայում Ադրբեջանի փոխվարչապետի հետ լողալուց ազատ ժամանակ։ Երևանում այդ առնչությամբ հազիվ թե որևէ արձագանք հնչի քաղաքական գործիչների կամ մտավորականների այն պլեյադայից, որոնք նոյեմբերի 9-ից ի վեր զբաղված են հայ ժողովրդի հետ տեղի ունեցածի համար պատասխանատվությունից Ռուսաստանը մաքրելով։ Ի վերջո, նոյեմբերի 9-ի Երակողմ համաձայնագրում չկա Նարուշկինին ադրբեջանցիների հետ լողալ կամ բիզնես անելը արգելող ոչ մի բան։ Իսկ կարևորն այն է, որ Նարուշկինը ոչ թե Սորոսի, այլ ադրբեջանցի միլիարդատիրոջ գործընկերն է և լողացել է Ադրբեջանի փոխվարչապետի ոչ թե միլիարդատեր ծերունու ընկերակցությամբ։ Մյուս կողմից Նարուշկինը գուցե համատեղ լողի ընթացքում է հաջողացրել ձեռք բերել վարձկանների մասին կարևոր տեղեկությունը և հանրայնացրել այն։ Օրինակ, մի փոքր ավելի շուտ է դուրս եկել լողավազանից, մտել Ադրբեջանի փոխվարչապետի պայուսակը ու բացահայտել վարձկանների ցուցակը։ Իհարկե, այդ ամենը զավեշտալի կլիներ, եթե չվերաբերեր Արցախի և Հայաստանի համար արհավիրքին, որը արժեցել է հայկական կյանքեր և տարածքներ, ինչպես 100 տարի առաջ։ Մյուս կողմից, Նարուշկինը իհարկե լողում է ռուսական շահի շրջանակում, այլ հարց է, թե առաջին արցախյան հաղթանակից հետո ավելի քան 40 դար ինչի մեջ էր լողում հայկական, այսպես ասած, քաղաքական դասը։Ականատես ենք լինում սաբոտաժի։ Հիմնավոր կասկած կա, որ դատական համակարգը սպասարկում է նախկին իշխանության շահերը։ Սա այն է, ինչի մասին նախազգուշացնում էի։ Ես ասում էի, որ անհրաժեշտ է X պահին համակարգը շատ արագ գործելու է հեղափոխության փոփոխությունների դեմ։ Այ հենց դրան էլ այս օրերին մենք ականատես ենք լինում, առաջին հրատվականի հետ զրույցում ասաց իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Նշենք, որ վերաքննիչ քրեական դատարանը դատավոր Արմեն Դանիելյանի նախագահությամբ 3 մերժեց դատախազության բողոքը։ Դատարանի որոշմամբ ԱԺ-ի նախկին պատգամավոր ՀԿ խմբակցության նախկին ղեկավար Վահրամ Բաղդասարյանը կմնա ազատության մեջ։ Վահրամ Բաղդասարյանը, հիշեցնենք, մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 35-300-րդ և 35-305-րդ հոդվածների առաջին մասերով իշխանության յուրացում և պետական գործչի սպանություն նախապատրաստելու համար։ Նրան կալանավորելու միջնորդությունը Երևանի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Ռոբերտ Պապոյանի նախագահությամբ նոյեմբերի 11-ին մերժել էր, արձանագրելով, որ առկա չէ հիմնավոր կասկած առ այն, որ Բաղդասարյանը առնչվում է իրեն մեղսագրվող առարկին։ Դատարանի այս որոշումը դատախազությունը բողոքարկել էր պնդումով, որ հիմնավոր կասկածը առկա է և ազատության մեջ մնալով Բաղդասարյանը կարող է խոչընդոտել գործի քննությանը։ Այսօր վերաքննիչ դատարանը վերացրեց Սուրբ Աթոռում
Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի նկատմամբ ընտրված կալանավորումը։ Իրավապաշտպանը ասաց, որ առհասարակ կալանքի հետ կապված գնահատական տալը շատ դժվար է, քանի որ ոչ ոք չի կարող իմանալ, թե ինչ հիմքեր են ներկայացվում վարույթ իրականացնող մարմնի կողմից։ Դրանք փակ ընթացակարգեր են, և որևէ մեկը չգիտի, թե ինչ են ներկայացրել դատարանին վարույթ իրականացնող մարմինը։ Ես միշտ կասկած եմ հայտնել, թե արդյոք բավարար հիմքեր են ներկայացվում, և արդյոք բավարար հիմքեր չներկայացնելը չի արվում դիտավորյալ, քանի որ դատա իրավական համակարգերը չեն մաքրվել, ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվել որևէ հստակ գործով, հետևաբար բոլոր հիմքերը կան կասկածելու, որ դա պատահականություն չէ։ Եթե դատարանները մեծ ուրախությամբ շարքային քաղաքացիների չնչին մեղադրանքի համար կալանք են տալիս, իսկ պաշտոնյաներին, նախկին պաշտոնյաներին ազատում են կալանքից, դա նշանակում է, որ այդտեղ պատահականություն լինել չի կարող։ Որոշ դեպքեր առանձին գործեր կան, որ ակնհայտ հիմնավոր կասկած կա, որ դատական համակարգը սպասարկում է նախկին իշխանության շահերը, նկատեց իրավապաշտպանը։ Կարապետյանցի խոսքերով, հեղափոխությունից հետո իշխանության ճյուղերից ոչ մեկը լիարժեք չեն պատկանել հեղափոխությանը, չեն կիսել այդ կարծիքները։ Նման իրավիճակում չբարեփոխված համակարգերը X պահին, եթե որևէ հանձնարարություն ստանային սաբոտաժ անելու, պետք է անեին, և հիմա, ինչպես նաև պատերազմի օրերին, մենք ականատես ենք եղել սաբոտաժի։ Այդ սաբոտաժը եղել է ներսից և եղել է անխուսափելի, որովհետև եթե դու ճիշտ մեսիջներ չես իրականացնում, ճիշտ քայլեր չես ձեռնարկում դեպի փոփոխություն, waiting և լուստրացիա չես անում, ապա այդ համակարգերը սրած մախատի ֆունկցիա են իրականացնում, այնպես որ սա դեռ սկիզբն է, և այս գործադիր ու ազգային ժողովը թող սպասեն իրենց սրած մախատի հետևանքներին, որը կլինի շատ կարճ ժամանակահատվածում։ Ես վախենում եմ, որ որևէ մեկս այս ընթացքը չենք կարող կանգնեցնել, ասաց մեր զրուցակիցը։ Իրավապաշտպանի դիտարկմամբ այսօր Հայաստանում պետական որևէ համակարգ չի գործում, և բոլորը անհամբեր սպասում են նախկինների վերադարձին, քանի որ նախկինների ժամանակ ավելի շահավետ էր աշխատել։ Շատ ավելի շահավետ էր աշխատել ոչ թե աշխատավարձով ու ենթադրյալ պրեմիայով, այլ շատ ավելի շահավետ էր աշխատել այնպես, ինչպես իրենք կկամենային։ Բոլորը իրենց պաշտոններում փոքրիկ բդեշկներ էին, փոքրիկ աստվածներ, և իրենք իրենց այդ աստվածային կարգավիճակը կորցնելուց հետո շատ ծանր էին տանում։ Եվ երբ դու համակարգը չես մաքրում այդ փոքրիկ աստվածներից ու բդեշկներից, և միամտաբար ենթադրում ես, թե կարող ես այդ համակարգը ներսից բարեփոխել, ապա ստացվում է այնպես, ինչպես հիմա, համակարգը ներսից քեզ խժռում է։ Բոլոր դեպքերում այդպես եղել է, երբ պաշտոնյան մտածել է, թե համակարգը կարող է փոխել, համակարգը նրան խժռել է։ Դրա վառ օրինակը Դավիթ Սանասարյանի օրինակն է, համակարգը նրան խժռեց, իսկ այս իշխանությունները այդքան կամք չունեցան մեծ ու գլոբալ փոփոխություններ իրականացնել, հիեզրափակեց իրավապաշտպանը։ Արայք Հարությունյանը պատասխանատվությունը գցեց Նիկոլ Փաշինյանի վրա։ Միթե ես ունեի Արցախի տարածքային ամբողջությունը ու անվտանգությունը ապահովելու բավարար հնարավորություն, դեկտեմբերի 16-ի իր ուղերձում հայտարարել է Արցախի նախագահ Արայք Հարությունյանը։ Նա ասել է, որ գաղտնիք չէ, թե փաստացի որտեղից է կառավարվում Արցախի պաշտպանական բանակը և որքանով է Արցախի նախագահը ներգրավված այդ գործընթացում։ Նա նշել է, թե արել է առավելագույնը սահմանադրական իրավասությունների և իրական կյանքում գործարութային կոշտ սահմանափակումների տարբերության պայմաններում։ Այդպիսով Արայք Հարությունյանը պատերազմի ընթացքի պատասխանատվությունը դնում է Հայաստանի ղեկավարության վարչապետ Նիկոլ Փաշինյանի վրա։ Նա իրավացի է ոչ թե ամբողջությամբ, ապա զգալիորեն։ Միևնույն ժամանակ այդ հանգամանքը ամենևին չի հանում հարցերը այդ գործարութների իրականացման արդյունավետության առնչությամբ, որ թե դե յուրե և թե դե ֆակտո ուներ Արցախի նախագահ։ Հետևաբար պատերազմի ընթացքի համար պատասխանատվության հարցը բաց է։ Նիկոլ Փաշինյանը ունի պատասխանատվության իր առաջնային բաժինը, որպես գերագույն գլխավոր հրամանատար, բայց պատասխանատվության իր բաժինը ունի նաև Արցախի նախագահ։ Ի վերջո, չի կարող լինել այնպես, որ նախագահի պաշտոնում հանդիսավոր երթման ժամանակ ամեն ինչ կարգին է, իսկ պատերազմի ժամանակ ոչ։ Մյուս կողմից Արայք Հարությունյանը շոշափում է խնդիր, որ խոսակցությունների մակարդակում արտարծվեց նաև ապրիլյան քարոռիայից հետո։ Ապրիլյան քարոռիան
Հայկական պետությունները առ երեսել էր դե յուրե եւ դե ֆակտո իրականությունների տարբերության պատերազմական ժամանակ առաջացնող խնդիրներին։ Գուցե այդ խնդիրները լուծելուն պետք է ուղված լիներ այն ռազմաքաղաքական պայմանագիրը, որի մասին Սերժ Սարգսյանը հայտարարեց Քարորիայի ժամանակ ԵԱՀԿ դեսպանների հետ հանդիպմանը, որը սակայն այդպես էլ չիրականացվեց։ Միաժամանակ Արայիկ Հարությունյանի հայտարարությունը առաջացնում է հարց. արդյոք նա այժմ Երևանի առաջ դնում է դե յուրե եւ դե ֆակտո լիազորությունների եւ գործառույթների խնդիր։ Երևանի հետ այդ քննարկումներում իրեն անկախ զգալով Արցախում ռուսական ռազմական ներկայությամբ, ռուսական առաջիկա ծրագրերի համատեքստում։ Բարի լույս, Երեխեք ջան, ավելի ճիշտ բարի կեսօր։ Չէի տեսի ժամը, քանիս նա նույնիսկ նրվայնությունից։ Ուրեմն, երկու հատ հարցի պատասխան ունեմ տալու, երկուսն էլ նույն ֆերմայի չոբաններին ա վերաբերվում եւ երկուսն էլ նույն ֆերմայի այդ չոբանի կառավարած այդ սուրույին ա վերաբերվում։ Եթե դուք 25-ից 18-ից չեմ ասում, 25-ից բարձր պակալենի, 20-ից սկսած ավելի ճիշտ Երևանում միտինգ եք կազմակերպում ու դեմ եք խոսում տիկին Ալինային, որ դու կփակեք ճանապարհը, տիկին Ալինան չի բարձրանա Եռաբլուր։ Տղեր ջան, նախ եւ առաջ ուրախ եմ, որ դու կկարեցաք պահկվեք ինչ որ մատուցներում, անվնաս մնաք, Եռաբլուրը չգրկեք, շատ լավա որ հասցրեցիք պահկվեք, բայց պահկված մի քիչ էլ մնայիք, մինչև մենք մեր սկաշաղախ պրոցեսը կկարգավորենք, մեր գերիներին քիչ-քիչ բերում ենք, կբերենք ամեն ինչ իրա տեղին, ժամին, նպատակին կհասցնենք, նոր կհելնենք, սկսեք գոռալ 5000-ով, 10000-ով, 15000-ով։ Դուք այդ հավաքված երիտասարդությունը որևից է մեկը, որևից է մի անգամ ձեզ թույլ տվեցիք ասեք տիկին Ալինա, դու մեր մոր տարիքի կին ես, մի բան էլ ավել կամ պակաս, երկու տարի ես կոմենկում էական չի, դու մեն մենակ համ զինվոր ունես, համ էլ քո զինվորին անտեսած ուրիշ զինվորների հետևից ես վազում, ինչ կլնի, ես քո քաշած հոգսի կեսը դու մենք քաշենք, ոչ մեկը չասեցիք, չէ՞ տիկին Ալինայի նման բան, բա հիմա այդ դուք ով դարակ, զինվոր ծնած, զինվոր պահած, փայփայած ու իմ մեր ու ձեր նման անարժանների համար Գյուլի բերան ուղարկած մորը, որ իրա զինվորին էլ թողելա, ունգելա մյուս զինվորներով, որովհետև նրա համար բացարձակ տարբերություն չկա, նա ինքը օրվա մեջ երկու անգամ հենց մենակ իմ առողջությամբ է հետաքրքրվում, իմ անվտանգության, իմ վտանգավոր պրոցեսով եւ այլն եւ այլն, ու կանգնած է իմ կողքին ամբողջ քնչական դաշտույց հետ, ինքը իրա գլխով արտվե ինձ համար, ես մենակ հենց այն, որ ես սահմանում չեմ ինքը պաշտպանումը, որովհետև ես իրանն եմ, իրա սերունն եմ, իրա ջահելն եմ, բա դուք էլ եք իրա ջահելը, որ մեկը տասեցիք տուր ես հոգսը մենք քաշենք, դու գնա այսօր քո զինվորի հետևից, այս զինվորին հատկացրած գումարը, որ քո միջոցով ձեռք ես բերել, մենք կտանենք մյուս ծնողին, որ մեկը տարեցիք տիկին Ալինայի մար այդքան բան, որ ճամփա եք փակում, գնացեք այն ճամփեն փակեք, որտեղից որ ձեր նման լպիրշները բժշկի օգնությամբ դուս են եկե, հա ասում եմ չխոսամ, դուք ինչ ճամփակարակ փակեք, դու շատ-շատ կարագակ մարդու դուրը ծեցեք, ասեք ոստիկանն է, բացարեք այս վիճակին, ասում եք, բայց աննամ սեռանու, դուք թափթփուկների հավաքածու եք, ու դու քաղաքական տրապկա դարձած լեզուս փաթանգնում կատաղությունից, սկո սրայի անդամ ես դու, ներկա իսկ տեղափոխությունը հեղափոխություն համարող թափթփուկների կոմբինատի վարիչ դառած Մանուկյանը, ես ինչ ես, լսի մի հատ քո թեգնածուներին, քեզ համար պայքարողներին, ասա որ արագացնեն, իսկ դու պարոն Փաշինյան, դու խղճով մարդ ես էլի, դու ամեն ինչ զիջելու հետ սեր ունես, դու սեր ունես որ քեզ քո տուն նավիրեցին, զիջեցիր, ամեն ինչ զիջում ես, ինչ կլինի, մի քիչ շուտ հեռացիր այդ կառավարական դաշտից, այդ մարդու վրից արդեն մերլա հոտ է գալի, թող երկոր գոնե նստի այդ աթոռին, նոր մեռնի, այդ ամպուդրի կարալյոգի չիրը, այ քրչոտ, ում համար եք պայքարում, ինչի համար եք պայքարում, խիեք ես ներկայիս գործող քաղաքական դաշտը կատված արանում, այդ տականքներ, արա թողեք հանգիստ, թող մեր գերիներովս զբաղվեն, խիչեք անում ոչ մի բան,
Դուք ով եք Ալինայի դեմը ճանապարհ փակեք։ Դուք դի Ալինայի դեմը ճամփա բացեք, գորգն էլ փրեք, վրով անցնի ու այդ գորգի վրից թքի ձեր նմանների երեսին, որ զինվորին թողեցիք 5000 դրամով մխիթարվեցիք այդ տականքներ։ Ոչ մի մած սրբություն չունեք դուք։ Արա, եթե մենք զինվորն ենք, պոստերում ենք, ասենք, խոսքի, ես զինվոր եմ, պոստերում եմ։ Մեկը արդեն ես ինձ զինվոր եմ համարում, այդ ֆեյքը այնքան են գրել զինվոր, զինվոր, ես դարել եմ զինվոր, թեպետ ես չգիտեմ սկի զինվորն ինչ ա նշանակում, ես սկի չգիտեմ զինվորնից ձևի գյուլի բերան այդ մտես բաները իմ ուղեղից շատ հեռու ա, ես չեմ հասկանում, ու ինչ որ մեկը չի կարա 5000 դրամով ինձ սատկի զինվոր, ես զատ եմ, զուրկ եմ դրանից, զտված այդ ինձնից հեռու բանա։ Դուք այտենց կեղ զինվոր եք դարը, իսկական զինվոր ծնած պահած, զինվորին գյուլի բերան ուղարկած մորնել, ասում եք երաբլուր չես կարա բարձանաս, այ քաղաքական դաշտի ծերության են փդած արմատներ ունեցող, էլի ասեմ, անպուդրի կարալյոգի չի, դու ինչ ես այ Մանուկյան, դու մանդրունք ես, դու գոմ աղբի, փեյն, փեյն ես դու, այ քաղաքական դաշտի տրապկա, դու ով ես, որ ասես, ես ինձ թույլ չեմ տա Նիկոլի հետ բարձրանամ Եռաբլուր, այո, մեր ընկած տղերքը կյանքում չեն ուզենա, որ ձեր սրբապիղծ նախկին իշխանությունները, նախկին 17 կիսա գալալված կուսակցությունները բարձրանան Եռաբլուր, Եռաբլուր դա գերեզմանատեղի չի, դա վանքա, մեր սուրբ վանքերից ամենամեծն է համարվում, իմացաք, ընդես սուրբ են սաղ, սուրբ տղերք են թաղված, ունդեղ պետ չի պխծված մարդետա, ուրիշ հավատքի ու կրոնիտեր անձնավորությունը բարձրանա, դուք իրավունք չունեք ընդե բարձրանակ, որ մի հատ է որոշես, Նիկոլի հետ կեթաս թե չես էտա, ասեմ ձեզի տարբերություն ձեզ բոլորին, Նիկոլն իրա բոլոր լավ ու ոտ կոմերով հանդերձ, միակ մարդն էլա, որ ձեր նման դադարգագլուխներին սովորացրեց Եռաբլուր կոտրած մեխակը չտան մի հատ խեղճու կրակ մարդու ձեր բանվորի, 5000 դրամ էլ փող, որ բերի հասցնին դետա Սերժի ձեռը, որ Սերժը այդ րոպեին վերցնի գնի զինվորի վրին, անգամ լայաղ չեք արել նախկին իշխանությունները, Եռաբլուրը մուտքի մոտից ծաղիկ բռնած բարձրանակ վերև, ինչից եք խոսում, ոչ մեկ չի մոռացել, կարող է ինչ-որ մեկը ձեր կաշարքից կուրացել է, բայց մեր անմեղ ներկա նախկին ընկած զինվորներին ոչ մեկ չի մոռացել, ոչ մեկին ձեր համին մի տարեք, մեր այս անդառնալի կորուստների շարասյունը, որ շարունակվում է, ոնց որ երթլնի, Ղարաբաղ ու Եռաբլուր ճամփեն բռնած մրջունի պես գալիս են մեր անմեղ տղերքը, այս ամեն ինչի արյան գնի համար դուք եք պատասխանատու, չի կարա տես բան լինի, ոչ մեկ Նիկոլ չի պաշտպանում, չի կարա այդ ամեն ինչը տեղի ունեցած լինի երկու տարվա մեջ, հասկանում եք այդ դադարգագլուխներ, ենքան եք ընգե թալանով, ենքան եք տարվել ձեր հարամ ունեցվածքով, որ մտածում եք, որ դուք ճիշտ եք, մենք էլ ուղարգի վշտիտեր ենք, ոչ, մենք վշտիտեր ենք եղել արդեն 30 տարի, որովհետև ձեր նման ոչխարի գլխներն եկել են մեզ դարեպարա գլուխ, դրա համար մենք էս վիճակին ենք, 10,000 հոգով ոչինչ չես անի, ամբողջ Սփյուռքն ա դրսից կանգնած ես ներկայիս գործող իշխանության կողքին, ամեն ինչ ա փոխվել ես երկրում, որ մտնում ես մի հատ կաբինետ այդ վերաբերմունքը, քնչական բաժանմունքում երկոր պահեցին, թղթերս ես ա գտնելու եմ մյուս լայֆի ժամանակ, այդ դատական պրոցեսի թուղթը քննիչիս անուն ազգանունով, ասեմ ձեզ, Արտաշատի տղայր, Կյաժոս պլոտնի սիրուն տղայր, նոր էր նստեք քննիչ, ամեն ինչ տեսել է, բայց որ քննիչն է թա, դու ժողի համար քաղցրավենի կառնի բերիդնի հետ, էդի չէի տեսե, կամ էլ փաստաբան առանց որևիցե մի բանի ատամներով պաշտպանի, բնակչին, իմացաք, ամեն ինչ ա փոխվե, այդ սուտ ա, որ ասում եք ոչ մի բան չի փոխվե, ուղարկի ինչ-որ բաներ կար, որ վանդագներից դի փոխա փոխվեր, տեղափոխվեր, ձեր նման խոզերը, թալանչի նենք դավաճան բոզերը, պտի այդ այն ու մտնեն խցերը, մենակ էդ չի արե Նիկոլը, Նիկոլը մենակ էդ մի բանի համար կդառնա դավաճան, բայց դուք լավ զգում եք ձեր գարլախ պահվածքի անալիզների պատասխանի հոտ ընկելա ձեր քիթը, որովհետև դուք լավ գիտեք, որ դուք շուտով հայտնվելու եք այնտեղ, որտեղ որ հայտնվեցին անմեղ մարդիկ, որտեղ որ հայտնվեցին անմեղ երեխեք, որոնք պատասխան տվեցին ձեր թուլեքի սպանած, զոհեր սարքած, այդ բանդալիզմի դեմ պայքարի ժամանակ, այդ մեր անմեղ երեխեքը գնացին ընկան փոսերը, այնքան անմեղ մարդիկ են նստել, ձեր նախկին 17-ը կուսակցությունների պատճառով, դուք 17 կուսակցությունները, դա ամեն մեկը, որ 2000 հոգի հավաքեք, հրապարակի այդ կեղտոտ գարլախ ողմակը կկազմակերպեք, բայց դուք ոչինչի չեք հասնելու,
մի հատ ուջանցի կան ես, մի ուջան գյուղ, ամբողջ նախկին կառավարական դաշտը զլերով վերցրեց ու տվեց Գեդնովը, հենց այդ ուջանցին էսօր մի բրուսկ տարած կանգնածա ներկայիս գործող իշխանության կողքին, իմացաք, ոչ մի բանի չեք հասնելու, թափթփուկներ եք, Ալինայի դեմ ճամփա չեք կարափակեք, Ալինան Հայաստանում, յա Պուտինը, յա Ալինան, ասեմ ձեզ, որտեվ Ալինան են մերն այլ է, որ չի էլ հասցրի աշկերը սրբի, չի էլ հասցրի սիրդը լցվի որպես ծնող, այտենց ընկած այլ է զինվորի հետևից, այտենց տանջվելա ու տառապել այդ զինվորի համար, մի բան, որ դուք չեք արել, զինվորի անվան, դիագի շքիտակ, փող եք մուրացել հրապարակներում, զինվորի թաղման շեփորը, շեփորը, որ բարձանում էր երաբլուր, դուք այդ ժամանակ ձեր ոհմակը ոչխարների, գրգած այդ մեկ օպերա, որ գումար վաստակեիք, իմացաք, փաստը մնում է փաստ, որ դուք թալանչի եք, կեղտ ունենք դավաճան ազգ եք, ու երբեք էլ չեք ուրախանալու դուք, աստված մեզ պատժեց, ձեր տական կարարքի համար մեր անմեղ աղբերները երաբլուրը գրգեցին, ես բարո օրվա մեջ 300 անգամ ասում եմ, մենակ մնամ կրկնում եմ, լայֆ եմ հելնեմ կրկնում եմ, դուք եք ես ամեն ինչի մեղավորը, դուք եք մեղավորը, որ այսօր պաշտպանության նախարարության շենքի դիմաց կանայք սոված ծառավ մեր սուրբ մեր երնգած երեխային մանգալի դիագի փրթիկով, որտե՞ղ ես տեսե հայ մերը դիագի փրթիկով բավարարվի, որտե՞ տականքներ ես ձեր արածնա, ես սաղ ձեր արածնա, դուք եք ես ամեն ինչի մեղավորը, ես մեղքի տակից դուք կյանքում դուրս չեք գալու, երբեք չավատակ, Նիկոլ նեթա դուք էլ գաք, միևնույնն է, Նիկոլի մարդիկ մնալու են Նիկոլի կողք, անկախ նրանից Նիկոլը պարագլուխա թե չէ, դուք մարդու կոկորդին եք հասցնում, դուք եք արել ես ամեն ինչը, կոնե հմի լռեք, եթե ձեզ զինվորի հեր ասումա լռեք, հարգեք մեր սուքը, թողեք մեր արունը չորանա, ուրեմն բարի ելեք լռեք այ ոչխարներ, բարի ելեք լռեք այ թափթփուկների հավաքածուներ, այդ ծախված դրածող շներ 5000 դրամով բավարարվողներ, 5000 դրամով մխիթարվողներ, բարի եղեք լռեք, հերիքա, ամոթա, այ խայտառակություններ, ձեր տներին, չգիտեմ, հելել եք, ընկել եք քուչեքը ինչի համար, ինչ ա կատարվում կողներդ, արա գնացեք երաբլուր, իրեք ամիս պատերազմը, այլ մի ամիսը լրացավ, արդեն պատերազմը պրծելա, երաբլուրի փոսերն են փորում, օրը 15 անգամ թաղում են անում երաբլուրում, իրիգունն էլ պատրաստվում են մինչև լուս փոսերին, նույժելի դուք կույր եք, այդ որ լայաղ չես անում այդ քաղաքական տրապկա նախկին իշխանությունների, տակի պոլի շոր հելել ես պարագլուխ, այն Մանուկյան ասված, այ քրշտու կեզանից ինչ ես ներգայացնում, դու անգամ էլ քո թիգունքը չես կարեմ քորես, քովրից գարլախ ձևի մերլա օտա գալի, ոնց որ չգործող մորգում պահածլնենք ես, դու կեզանից ինչ ես ներգայացնում, որ գաս պարագլուխ, այն նախկին ոչխարի գլուխ, ոնց որ տատի բանտաժը մեզ ընենց ես ճանորե կախվե ներքև, այ քրչի մեգը, դու քեզանից ինչ ես ընդհանապես ներկայացնում, մարդ որ նայեմ ձեզ, ուղարգի սիրդը կան իմը սրբապի կեղտեր, աստված տա եթե դուք այսպես կշարնակես ես ամեն ինչը, մի հատ էլ պատերազմ լինի ու ձեր նման նենգու դավաճաններին գրգի ու տանի, այսենց Ղարաբաղով գա, Երևանով էթա, Մասիսով դուս գա, ձեզ քշի Բաքու, ձեր մաման լացասնի քաշվի գրավ, նախկին 17-27 տականքներ, թալանչիներ, մեգիտ ուղեղը ցուցարարներ չի աշխատում, ես ծոված փլուզված երկրում, ոնց այլ է որ Գյումրին մինչև մի անի ավիրված փլուզված երեխեքը դոմիկի մեջ հասունացան, դառան զինվոր գնացին, զինվոր դառան, ձեր նմաններին պաշտպանեցին, հետեկան այդ դոմիկի մեջից հողարգավորության տեր դառան ու հողը գրգեցին, բայց դուք այդ ընթացքում երահարկ վիլաներ կառուցեցիք, այդ ցուցարարներ, մեգիտ ուղեղը չի աշխատում, ես ծոված երկրում, եթե չէին ծախել Արցախը Ալիևին, որտեից ես ես չգիտեմ, ես պերճաշու գեղեցկության փողերը սրանց որտեղից, ես գոնսալասների վայելած հաճույքներն ու կայֆերը տարբեր երկրներում որտեղից, դուք եք մեղավոր, այս ցուցարարները եք մեղավոր մեր անմեղ երեխեքի մահվան համար, ձեր պնչերով ա գալու, կյանքում դուք չեք ուրախանալու, ով որ մեր զինվորին չի գնահատի, ով որ մեր զինվորի սուքը չի գնահատի, ով որ չի էթա երաբլուր էթ հողը չոքած չի պաչի, նրա տանը պտի նույնը կրկնի, ով որ 5000 դրամով սադրանքների կտարվի, մեր զինվորի շքի տակ փող կաշխատի, նրա ընտանիքում էլ պտի նույնը կրկնվի, այդ ես կլնեմ, դու կլնես, թե Պողոսը կլնի, որ դուք իմանաք,
Մենք ինչ մենք կորցրել ենք, որ դուք հասկանաք, մենք ամեն ինչ կանոն ենք տվել, որ դուք մի օրից մի օր հասկանաք, որ էլ մենք բացարձակապես ոչ մի բան չունենք։ Ինչ էլ որ ունենք, հլը շատ փոքր են, պտի աճեն, բարգավաճեն, եթե թողեք իհարկե 40 տարի հետո նորից կորցրածների տեղը լրացնեն։ Այդ ժամանակ արդեն մենք չենք լինի։ Եթե մենք հիմա 40 տարեկան ենք, հաստատ 40 տարի ազգվեշտից հետո մենք չենք ապրելու։ Գոնե թողեք մեր երեխեքի երեխեքը, մեր երեխեքի երեխեքի մոտ սպիանա, մեր թոռների մոտ սպիանա այս պրոցեսը, մի կրկնա պատկեք։ Մաքրվեք քաղաքի քուչեքից, Վանեցյան, ոնց որ բլդուխդ եսի միջ մծրածել եմ, չես էլ կարեմ խոսած բլբլթացնելով։ Տականք եք դուք, նենք թարախ դավաճան սրփապեղծ ղախպի սերումներ են այն մարդիկ, ով որ մեր ընկած զինվորին կուրանա, բոլորի տա վերաբերվում իզնից բռնած, բոլորի տով որ կուրանա, Ալինայի դեմը ճամփա փագողն են, թող իր ամոր քամակը փագի, որ սկվազնակ չանի, հանգարճ չտա քամակի մասից, բերնից այդ ցույցերի ժամանակ ձեռբերած 5000 դրամը հանի, իմացաք տականքներ։